care zice sara ciciu ereva isa paha va bas suta steg voch voch chi kara sepa kanashnori zeveren tapum voch mi original pastatuk chka voch mi real pastatuk chka vrandumen hima yes stipas petka gnam urish geti ap kar arakelian inchor ir avtoina khapnove avtoi hamar neina khapnove et avton k vertsnem k mtsnem gidek ur motenay gna paha che Աշոտը Միկերտիչյանի Աշոտը։ Չգիտեմ ով է, դուք մեզ մատնացույց արեցիք, որ սադրել է ձեզ, գումար է գցել ինչ-որ։ 2 միլիոն դրամից ավել գումար է գցել, շարը գցելով տեղի ինչ-որ էս օբյեկտի տերերի վրա, ինչ-որ ասումա Մալխասյան կա, Դավիթ, Վարուժ, Էդգար Առաքելյան, սրանք են։ Մեկը մեկի վրա գցելով գումարներս գցեցին, հիմա էլ ինչ-որ անկապ դակումենտներով, չէ՞ որ գետի ափը աջ և ձախ, 25 մետր աջ, 25 մետր ձախ, ոչ ոք իրավունք չունի սեփականա շնորի, նույնիսկ Ամերիկայի պրեզիդենտը։ Եկել են իբրեզ գետի ափին, նա էս սառնիմ, նա էս սառնիմ, նա այսօր եկել թաքուն տիրացել։ Գետի ափը սեփականա շնորին եւ ձեզ վռնդում են այստեղից։ Այո, վռնդում են, հիմա ես ստիպված պետքա գնամ ուրիշ գետի ափ, մեքենայից մեջ չգիտեմ, բայց բարձանամոտ, բարձանամ ծառի վրա ապրեմ, ես չեմ հասկանում, սենց հին հին հայկական մուտիլովկաներով ուր են ուզում հասնել, ես չեմ հասկանում։ Սրա հետևումով է թաքնված ես։ Ես կարծում եմ, սրա հետևում ինչ-որ մի հատ քոսոտ փողատեր էլի պիտի կանգնածելի, որը հարստության հետ կապ չունի, ես ասել եմ, միշտ սրանք քոսոտներ են, ուրեմն այս Էդգար Առաքելյանը ինչա Արտյոմի հետ միասին, որոնք հանդիսանում են հանցագործներ, արդեն հաղորդումը տրված է հանցագործության մասին, նա իժատ են անում այդ ճիճուները, իրանց թվում է թե կարան, էլ է, ամեն մի պիպետկա իրան ներշնչելա, որ ինքը գիդրոն ասոս է, եկելա ինչ-որ խաղեր, որ տեսնեք, չէ, սենց կոլոտ, կոպիա ճիճու, ճիճուն ոնց ալնում, ճիճուն դուրս է եկել առյուծի դեմ, ուրեմ, բոլորին ճխրելու են, որովհետև իրանք ահագին կադրեր ունեն նկարահանված, ահագին շուտով YouTube պակաժըտ, էլի, էկրան պակաժըտ, իրանք չեն հասկանում, ում ջեբն են ընկե։ Իսկ սա փախավ, հա՞։ Լուսահոգի հայրս ասում էր գող կատվի փախուստը, մինչև Մարաքի դուռնա, մինչև ուր պետք է փախնեն։ Փողերս չբերեն, բոլ այս օբյեկտը չի աշխատի, այս օբյեկտը անհետանապսված, իրանք ես այս օբյեկտը կռեկլամեմ, բայց հետևի կողմից, իրանք կհասկանան, որ իրանք օգտագործված ապահովիչներ են բնույթով, ապրելաձևով, ոչ մի մարդկային բան չկա սրանց մեջ, ինչ որ ասում Ղազախստանից են եկել, որ Տաջիկստանից են եկել։ Լավ, բիզնես են ուզում անեն, դուք եք խանգարում, կարող եմ մի անկյունում ապրել շատ հանգիստ։ Ես այնտեղ գետի ափին իմ համար ապրում եմ, չէ, ստեղ չէ, մեր տարածքն է, բայց սուտ է, ստեղ ոչ ոք չի կարա սեփականա շնորի, ձևեր են թափում, ոչ մի օրիգինալ փաստաթուղթ չկա, ոչ մի ռեալ փաստաթուղթ չկա, որ իրան, սա իրանք փախած են հիմա, այս 20 օրա փախած են, հայոյել եմ հետևից, դեմից, կողքից, հայոյել եմ փախել այդ, Էդգար ես ինչ ես արա, ճիճու երևա, դու ես օրվանից քո ճակատագիրը իմ գրպանը դրածա, դու պտի պատասխան տաս քո կերած ղալատների համար, տղայեմ ասեն, տղեմ, որը որ ապրում անես, որ աչոտ ա տալի, պատասխան ա տալի իր առարկների համար, աստվածաշնչի մեջ էլ ա գրած։ Հիմա Էդգարն է կանգնած այս ամենի հետևում։ Հա, Էդգար Առաքելյան, ինչ որ իր ավտոին ա խապնովել, ավտոի համար նրան ա խապնովել, այդ ավտոն կվերցնեմ, կմցնեմ, գիտեք ուր, իր այդ ստից համաներով, արա այ հավ, մենք որ ֆուրով կտոր ենք, դուսկի ворի կարկատան չես եղել, եկել ես ես ինչ խաղեր ես տալի, լամբադա ես սպարում, ստրիպտիզ ես սպարում դեմը, սարա, դու ով ես, այ հավ։ Սա այն մեքենան է, որի մասին դուք եթերում ասացիք, որ ապրում եք այստեղ։ Այո, ապրում եմ այս մեքենայի մեջ, այս փոքրիկ հողակտորից վտարման ինչ-որ որոշում, բայց չկա ոչ մի փաստաթուղթ, որ այս հողատարածքը իրենն է, այդ Տիգրան Առաքելյանը ինչ է, Արտյոմի հետ Հակոբյանը ինչ է, մի այդ ինչ-որ թուղթ եմ էլ, այս թուղթ ես էլ կարող եմ վաղը գնալ տպել, ինչ-որ սեփական աննարին բան է, էլի, սա ակնհայտ ֆալշը, ակնհայտ ֆալշը, էլի, սա չկա, փաստաթուղթ չկա, որ այս հողը իրանն է։
Հիմա ոստիկանները եկել են, որ վտարեն, այս պահին ոստիկանները գտնվում են Կորեայի ձորում, որպեսզի վտարեն ձեզ, չէ՞, այս տարածքից։ Այո, վտարեն են, որովհետև չնայած ասեմ, որ Եղվարդի ոստիկաններն են շատ հարգանքով, շատ սիրալի, շատ ախպերական, ես շատ գոհ եմ իրանցից, աստված իրանց տունը պահի։ Բանը իսկ ինչ փաստաթղթի հիման վրա են ձեզ վտարում այդ դեպքում։ Չկա փաստաթուղթ, հատակագիր չկա, կադաստրի թուղթ չկա, ոչ մի թուղթ չկա, որ այս հողը այդ հավերինն է։ Չկա, տես բան չկա։ Տեսնում է չարի վերջը հեքիաթը սա։ Ապրեք։ Այս սարնիմն է, այնով է եկել թաքուն միացել։ Ու այդ չարի վերջը շատ է շարունակվում, ասեմ մեր երկրում։ Շատ դեպքերում է դա։ Հիմա այս որ փախավ, է, փախավ, ուր է փախնելու։ Այս երկրագնդից ով է ուր փախել, որ սրանք փախնում են։ Եթե դու մաքուր տղա ես, ճիշտ տղա ես, խիչ ես եկի ես ուր արա։ Խիս ոստիկաններին ուղարկի, դու ինչի չես եկի։ Լավ, հիմա կամ մի դեմս, այ հավ, ես քեզ բացատրեմ դու ով ես։ Սս ճիճու է, մի հատ էլ պրոպորցիոնալի դեբիլ գլուխ ունի այդ ճիճու այդ մարմնի վրա։ Չեմ հասկանում, դա տրանսվեստիտի պախոտկով էլ իշնում է իրա ջիպից։ Իսկ կառավարությանը դիմել եք խնդրանքով։ Զանգարել եմ, հա, նոր զանգարել եմ, սպասում եմ պատասխանին, թե ինչ կասեն։ Այսինքն իրենք մերժում էին նախկիններին, որ այսպիսի իրավիճակ են ստեղծել, մեծահարուստները տիրում են, հիմա թալան մեծահարուստների տիրել, հիմա նույն բանը կրկնվում է։ Նունե ջան, մի հատ ճշտենք, մեծահարուստը ես եւ դուք ենք, որովհետև հարուստը դա ապրելաձև է, իսկ փողատերը դա պատահականություն։ Շատ շուտով դրանց փողերը կհալվի ու իրանք կմնան բորձյուրի վրա։ Դա ակնհայտ, դա 100% ես խոստանում եմ, որովհետև հարուստը ապրելաձև է, իսկ փողատերը պատահականություն։ Չխառնենք իրար, դա սև ու սպիտակ է, չխառնենք իրար։ Դուք հիմա այստեղ ո՞նց եք ապրում, ո՞նց եք ուտում, ո՞նց եք հեռախոսը լիցքավորում, ո՞նց է, ինչ պայմաններից խոսում։ Բերում են, ակումուլյատոր են բերել հեռախոսի, զայատկային անում բերում, ուշում, սս մի հատ ապրում եմ էլի, չգիտեմ։ Գետիափին, գետիափին նստում եմ, ուտում եմ։ Իսկ որ կարողանում եք պատրաստել, կա ինչ որ կա։ Պատրաստի բերում են տղերքը։ Փառք ասո, ես իմ ընկերների քաշված եմ, ես դրանց կյանքին մեռնեմ, դրանք չեն թողում նեղում, ամեն ինչ բերում են, բագաժնիկը բարձած գալիս են, այնքան շատ, որ շներին եմ տալիս։ Իսկ եղել է, որ չեն եկել, ոչ թե մոսոլած եք է։ Ընկերները չի կարա տես բանալնի։ Կտո նիշը ցիբե դրուզի, ոն սամ ցիբե վրակ, Օմար Խայան։ Իմ ընկերների ցավը տանեմ իրանք։ Ընկեր են, են լավ ու վատ չեն, պրոստը, պարզապես ընկեր են, պարզապես ընկեր։ Ձեզ հիմա ուր են տանելու ձեզ ոստիկանները։ Այս շլագբաումից հանում են ինձ դուրս, սեղից 700 մետր, իբրև տարածնել է իրանցը, բայց այս տարածքը իրանցը չի կարա լինի, մինչև կամուրջը։ Ընդեղից ես գնամ երևի ուրիշ գետիապ, երևի կգնամ աստված ընկալ։ Այո, իմ պապական գյուղն է, ճիշտ է, բնակություն չկա, մեքենայի մեջ էլի քաշեմ գետիապին, օցերի կարիճների մեջ, այն Աբուլալա Մահարի ասած, վրանս խփեմ օց կարիճների հետ, բույն ապահով եմ քան սրանց նման կթողների հետ, ես չեմ ուզում ես կթողների հետ ապրեմ, օրը $1000 տակ սրանց հետ չեմ ապրի, սրանք սատանայի ծնումներ են, սրանք փողի մամունայի ստրուկներն են, փողով կծախեն ամեն ինչ, հարազատ, ընկեր, բարեկամ, սիրած աղջիկ, փողը դեմ դուր ծախում են, ես ինչ ա կատարվում, ես սրանց հետ չեմ ուզում ապրեմ, 100% չեմ ուզում, օցերը գալիս են, ստեղ լավ գյուրզա օցեր ունենք, գալի կողքովս գնում են, մի հատ ինձ չեն խայթում, կարիճներ կա, կարիճ կա, չեն խայթում, երևի զգում են էլի, որ իմ խեղճը մաքուր է էլի, երևի տես մի բան կա, բայց սրանք արա գիշերցերեք ոնց կարելի է, իմ երեխայի փողը գողանում տալում տալիս են իրանց երեխեքին, սենց ոնց կարելի է, իմ ջարդ ես չեմ ասե երբևիցե եթերում, որ կինոթատրոն Մոսկվան ես տղայի փողերով է կանգուն ես որ, ընդեղ իմ փողերն է շրջանառվում, արտադրված տանում ուտում են իմ փողը, չեմ ասել, չէ՞։ Չէ, չէ, կա։ Շուտով եթերով կասեմ, ուրեմ 2 միլիոն, մոտ 2 միլիոն դոլար ինձ որ գցել են, կա փաստաթղթեր, պեչատով փաստաթղթեր, որ ես 23 տարի աշխատել եմ Հ2 հեռուստաընկերությունում և Պարադիս գովազդային գործակալությունում։
Հավոր չեմ ուզում ես շատ ծավալվեմ, անունները տամ, Սամվելիկ, լսի, ուրեմ Սակուլիկ, լսեք, բոլորը տարա։ Ախր դուք չեք պատկերացնի, ձեր պոչը չէ, ձեր գլուխն է ոտիստակ, այնքան բանկա դուք խաբար չեք, էլի, կամաս կամաց երևացեք, մի քցել են չորրի փախել են, արա դա տղու գործ է, էլի, մի հատ արի կանգնի դեմս, ասա փողը չեմ տալի, կամ տվել եմ երեխես կերել է քո երեխու փողը, չեմ կարում տամ, խեսի իմ երեխեքի հացին վայիս ելնում։ Հիմա դուք որ գնաք ապարան, ոնց եք ապրելու, ոնց եք ուտելու, եթե մարդ չկա այնտեղ, քիչ բնակչություն են, սոված օրեր եք այնտեղ անցկացնելու դուք։ Չէ, ընկերներս ասաք զանգին տեղս կասեմ կգամ, ընկերներս չեն թողի ես մենակ մնամ այդ օծերի մեջ։ Բայց հիմա դուք այնպեսի անմխիթար վիճակում եք գտնվում, որ պետք է չէ ձեզ օգնեն։ Բայց ոչ ոք մեղավոր չի, ասում եմ, մեղավորները գիտեք ովքեր են։ Այս որ փախավ սա է, 2 միլիոն դրամից ավել, որ գցել է, հիմա իմ գրպանում լներ, ես պրոբլեմ չունեի, գցել է, 7 ամիս գցել է, ուտելիքը գցել է, սիգարետը գցել է, աշխատավարձը գցել է, ես աշխատել եմ։ Իսկ դուք չեք փորձում նորից աշխատել, նորից ձեր հին կարիերան վերականգնել։ Անունե ջան, հա, վերականգնեմ, դա բանա, արվեստ է, ես 50 տարի, 12 տարեկանից սկսած բեմերի վրա եմ, նկարահանման հրապարակներում եմ, ես ուրիշ բանից չեմ հասկանում, օրինակ ինձ ցանկացած ձեր գործը կամերան տակ իմ ձեռը, ես պրավալ կտամ, ես օպերատոր չեմ, ես նկարել չգիտեմ, ես արտիստ եմ, նկարվել գիտեմ։ Բայց լավ, արվեստից հետո գտնվել այստեղ, ապրել այս միջավայրում դժվար չի ձեզ համար։ Դժվար, էլ ինչի միջով որ ես անցել եմ, ոչ ոք չի կարա անցնի։ Ես որ ողջ եմ հիմա, դա փառք Աստծո, Աստծո շնորհքն է, ես ինչերի միջով եմ ես անցել, դուք չեք պատկերացնում, որ պատմեմ կարող է լաց լինեք, բայց փառք Աստծո, ես չեմ տրտընջում, իմ հույսը Աստծոսն է, Աստծո ուժն է, ուրիշ բան չկա ստեղ։ Իսկ դատական գործերն ինչ ավարտունեցան։ Դե շատ շուտով կպաշեմ այդ դատավոր դատախազ քննիչ, մեկ էլ են փաստաբան դատապաշտպաններ կան աֆերիստ, Ֆարմանյան մեկը, մեկն է Պանյան, ինչ է սենց ոչը, սրանք ծախված շներ են, սրանք ծախված բաների, դադավորների, դադախազների, քննիչների տուզիկներն են, այդ թայֆեն է դադական, որից դատեցին 7 տարի, դրանք խաբար չեն, $300,000 այս տղային թավան են, եթե չտա ինչ Եվրոպայի իշխան, իրանք խաբար չեն, որ ինչքան բազարների մեջ են իրանք, ու ամբողջը նկարված է, իմ բեսպիլոտները շատ լավ են աշխատում, շատ, գիշեր ցերեկ իրանց որ աշխատում են, իրանք գերդաստաններով են պատասխան տալու, ընտանիքներով, իրանց թորները, իրանց ծորները գալու են, իրանց գերեզմանը քանդեն, հանեն իրանց փտած դիակը, ես դադավոր դադախազ, շպրտեն են Պակայանի ֆիլմի նման, ու ասեն ես ինչ ես արել, չեմ կարում ապրեմ, երեխեքը չեն կարում ապրեն, ուր գնում եմ երես ով են տալի, ես ինչ մեղքեր ես գործե, այ բեղերով կոլոտ հավ, դու ով ես, այ դադավոր ես, ինչ ես, լսի այդ ֆորմե թակի, գնա քո տան մեջ փորփրա, պարծեցի, դու իմ համար ոչինչ ես, ոչինչ ես, մի հատ կճախլեմ, կվերանաս, կգնաս ես աշխարհի երեսից, միջավջ ես իրան խոսք եմ տվել, իր գերեզմանը սարքելու եմ հանրային զուգարան, թող հանկարծ չկասկածեն իմ հնարավորությունների վրա, իմ ասածների վրա, էկրան պակաժըդ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ։ Աշոտ ես, Արչալույս ես, ինչ ես, արա է, դու պատասխան ես տալու ես ամեն ինչի համար, քո գերդաստանը պատասխան ա տալու քո գործած մեղքերի համար, փողերս բերես 2 միլիոն դրամից ավել, չբերես քթերիցդ կգա, վերև Աստված կա։ Gas bei!